Ալավերդու մետալուրգ մարզադաշտն արդեն մի քանի տարի չի շահագործվում, քաղաքն էլ ֆուտբոլային թիմ չունի։ Ալավերդում այսօր գործում են միայն մինի ֆուտբոլի մանկապատանեկան աղջիկների ու տղաների թիմերը, այնինչ հնարավորություններ կան, որպեսզի քաղաքում նաև մեծ ֆուտբոլը զարգանա։ Մեծ ֆուտբոլը շատ կարևոր մարզաձև է, առանձնանում է բոլոր մարզաձևերից, բակերում են խաղում, տղաերեխեքի համար առաջի մարզաձևն է։ Ու շատ կարևոր է, որ մենք ունենանք մարզադաշտ, ունենանք թիմ։ Մետալուրգ մարզադաշտում 2003 թվականից մինչև 2013 թվականը մետալուրգ ֆուտբոլային ակումբներ գործում, որը 2008 թվականին նաև Հայաստանի չեմպիոն է դարձել։ Այդ տարիներին ակումբի գործունեությունը ֆինանսավորվում էր Մանես բարեգործական հիմնադրամի կողմից։ Ի դեպ, մարզադաշտի հիմնանորոգումն էլ կրկին հիմնադրամի միջոցներով է իրականացվել։ ACP ընկերությանը պատկանող մարզադաշտի շահագործման հետ կապված օրեր առաջ Ալավերդու համայնքապետն առաջարկ է ներկայացրել ընկերության տնօրեն Լուսինե Մեջլումյանին։ Փորձենք իրար հետ մտածել այլ լուծում, եթե դրա լուծումը այլ ձև իրենք կամ մենք պատկերացնում ենք, Ալավերդու համայնքային կամ իրենց սեփականությամբ իրանքով պատկանող, բայց բոլորիս համար Ալավերդու ֆուտբոլի խաղադաշտը և ճոպանուղին։ Երկուսի համար էլ ես անձամբ դիմել եմ։ Համայնքի ղեկավարի խոսքով մարզադաշտի հետ կապված համաձայնության գալու դեպքում հնարավոր է համայնքի 2020 թվականի բնապահպանական սուբվենցիաները ներդրվեն մարզադաշտի բարեկարգման նպատակով, բայց դա միայն հետագայի տեսլականն է։ Համոզված եմ, որ իրանք էլ են ցանկանում, որովհետև ես հենց Լուսինե Վլադիմիրովնայի հետ որ խոսում եմ, հասկանալ է, որ ինքն էլ որպես ալավերդի, որպես մարդ ցանկանում է, որ անպայման աշխատեն, կարևորում է, որ դա իրոք անհրաժեշտ է, ուղղակի քննարկման փուլում է։ Եթե կարողանանք ընդհանուր հայտարարենք, կարծում եմ, որ մեր այկող տարվա, եթե բնապահպանական գումարների թվերն էլ ճշտվի, ինչքան է, միգուցե հնարավորություն ունենանք ուղղելու մեկ միասնական կառուցենք ու լավ բան կառուցենք։ ACP ընկերության տնօրեն Լուսինե Մեջլումյանն էլ մեզ հետ հեռախոսազրույցում նշեց, որ համայնքապետի կողմից ներկայացված առաջարկն այժմ քննարկվում է, իսկ ինչ վերաբերում է մետալուրգ մարզադաշտի ներկա վիճակին, այն իսկապես մտահոգիչ է։ Բազմիցս միջոցներ են ձեռնարկվել եղածգույքը պահպանելու ուղղությամբ, իսկ ընկերության ղեկավարությունը պատրաստ է լսել առաջարկներ ու քննարկել դրանք։ Մերի Կոլոլյան, Արման Տիտանյան, Տուրեր։